Ալմաթին պատրաստ է հարթակ լինել Երևանի և Բաքվի բանակցությունների համար։ Ցեղասպանության բոլոր զոհերի անուն ազգանունները պետք է հաթ-հաթ ճշտել, կարող է ավել կամ պակաս է։ Միացյալ Նահանգները մտադիր է դաշնակիցների հետ քննարկել Իրան-Իսրայել լարվածության հարցը։ Ռուսաստան ոտք դնել է մատնահետքով, դաշնության միգրացիոն քաղաքականությունը փոխվում է։ Իսրայելը կոչ է անում պատժել Իրանին իր երկրին հարվածելու համար։ Բարի երեկո, արգելի հեռուստադիտողներ, ապրիլի 15-ի կարևոր նորություններով եթերում ժամը լրատվականն է, ես Հայկ Նավասարդյանն եմ։ Եվ այսպես թողարկումը սկսենք պաշտոնական լուրով. Վերջին 23 տարվա մեջ առաջին անգամ պաշտոնական այցով Հայաստանը ժամանել Ղազախստանի Հանրապետության նախագահը։ Կասիմ Ժոմարտ Տոկաևը վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկել է ինչպես տնտեսական հարաբերությունների խորացման, այնպես էլ անվտանգային խնդիրներին վերաբերող հարցեր։ Տոկաևը շեշտել է, որ պատրաստ է հարթակ տրամադրել հայ-ադրբեջանական բանակցությունների համար։ Պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը Նիկոլ Փաշինյանի հետ լրատվամիջոցների համար հայտարարությամբ հանդես եկել։ Նիկոլ Փաշինյանը Ղազախստանի նախագահին ներկայացրել է Ադրբեջանի հետ բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի կառավարության տարածաշրջանում կայուն և տևական խաղաղության հասնելու պատրաստակամությունը Հայաստանի ու Ադրբեջանի միջև արդեն իսկ համաձայնեցված 3 սկզբունքների հիման վրա։ Դրանք են Ղազախստանի Ալմաթի քաղաքում 1991 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունված հռչակագրի դրույթների հիման վրա տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումը և Հայաստան-Ադրբեջան սահմանազատման գործընթացի իրականացումը, ինչպես նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակումը, պետությունների ինքնիշխանության և իրավազորության հարգման, փոխադարձության ու հավասարության սկզբունքների հիման վրա։ Վերջինիս համատեքստում անդրադարձել ենք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագծին, որի կյանքի կոչումը կարող է արմատապես փոխել իրավիճակը տարածաշրջանում։ Ղազախստանի նախագահն էլ հայտնել է, թե իր երկիրը պատրաստ է առավելագույն աջակցություն ցուցաբերել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի հարցում և հարթակ դառնալ երկու երկրների միջև բանակցությունների համար։ Մեր հիմնական նպատակն է մերձեցնել Ղազախստանի համար երկու բարեկամական երկրներին, բացել ճանապարհ անկախտելի բարի դրացիական հարաբերությունների և կայուն զարգացման համար։ Վերջին 5 տարիների ընթացքում ըստ Տոկաևի Հայաստանի և Ղազախստանի միջև առևտրի ծավալն անշեղորեն աճում է։ Տոկաևի դիտարկմամբ սակայն ամբողջ ներուժը չի օգտագործվել։ Ղազախստանի նախագահը հայտնեց, որ իր երկիրը պատրաստ է Հայաստան արտանման ծավալը հասցնել 350 միլիոն դոլարի։ Փաշինյանն ու Տոկաևը հանդիպումից հետո ստորագրել են համատեղ հայտարարություն, որի համաձայն Հայաստանն ու Ղազախստանը շարունակելու են կառուցել իրենց հարաբերությունները ապագային միտված ռազմավարական համագործակցության հիման վրա, առաջնորդվելով ինքնիշխան հավասարության, տարածքային ամբողջականության, սահմանների անձեռնմխելիության և փոխշահավետության, վեճերի խաղաղ կարգավորման և ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման, միմյանց ներքին գործերին չմիջամտելու սկզբունքներով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը կարծում է, որ անհրաժեշտ է ճշտել և արձանագրել Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության բոլոր զոհերի անուն ազգանունները։ Միգուցե 1.5 միլիոնից ավել կամ պակաս են, մինչև կճշտեն, իշխանությունը կրկին օրակարգ է բերել Տավուշից սահմանազատում անելու ծրագիրը։ Օրեր առաջ ոսկեպարում պարբեռնած մեր հայրենակիցներին խորհրդարանից հորդորել են մնալ ապրել Տավուշում։ Խորհրդարանական ճեպազրույցների առանցքում կրկին սահմանազատման ու սահմանագծման հարցն է։ Այս պահին սահմանազատման գործընթաց չկա, գոյություն չունի, պնդումը Հայաստան Դաշնքի պատգամավոր Աննա Գրիգորյանինն է։ Սահմանազատումը և սահմանագծումը ենթադրում է, որպես հիմք ունենալ որոշակի սկզբունքներ, քարտեզներ, որոնք այս պահին չկան, համաձայնեցված որևէ դրույթ պարզապես գոյություն չունի։ Հայաստանի իշխանություններն ասում են, դուք էլ 31 գյուղից տարածք եք վերցրել։ Դե դեպքում ասեք, լավ եկեք դնենք այս արսը միանգամից լուծենք, կոմպլեքս լուծենք, կա տենց բան, չկա, չէ, Ալիևը չի գնացել Ջողարի ջրամբարից հյուսիս ընկած տարածքներ և ասել Հայաստանին է պետք է վերադարձնենք,
Իսկ Փաշնյանը գնացել է ոսկեպար։ Պատիվ ունեմից Տիգրան Աբրամյանն էլ պնդելով, որ նման գործընթացը ստեղության տեղի չի ունենում, նաև հավելում է. Բնակչության ճնշող մեծամասնությունը դեմ է սահմանային ճշգրտումների իշխանության առաջ քաշած տարբերակին։ Հիմա իշխանությունը համարում է, որ այն նախաձեռնությունները, որոնք կարող են ծանրահարված հասնել իր պրոցեսին, բնականաբար դա նաև հղի է իր իշխանության և իշխանության պահպանման այդ հանգամանքով, և բնական է, որ այս գործընթացը դրանով պայմանորոս պետք է ձգձգվեր։ Իսկ իշխանությունը շարունակում է առաջ տանել իր թեզը։ Անդրանիկ Քոչարյանն ասում է, Տավուշը չպետք է քաղաքական խաղալիք դառնա, ու ընդգծում, առանց սահմանը ստակեցնելու և ամրացնելու պարզապես անհնար է երազել երկարաժամկետ խաղաղության մասին։ Այդ գործընթացը ուղղակի անհրաժեշտություն է։ Առանց պետական սահմանի արձանագրման մենք տևական խաղաղության մասին երազել չենք կարող։ Կպել եք միջազգայինորեն ճանաչված ուրիշի հողերից, ի՞նչ եք ուզում, ես չեմ հասկանում։ Սա Հայաստանի Հանրապետությունն է, 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով։ Եվ ես Հայաստանի Հանրապետության տարածքով քայլելիս զգում եմ ինձ իրական քաղաքացի, իրական պետության։ Ցեղասպանության իրական հիմքեր կառուցելու մասին իշխանական Անդրանիկ Քոչարյանն ասում է, մինչև հիմա չկա հայոց ցեղասպանության զոհերի անվանական ցանկ, գուցե զոհերի թիվն այլ է։ Եթե ասում ենք 1.5 միլիոն հայ է կոտորվել, պետք է կարողանանք 1.5 միլիոն ազգանուն նշել, դրանք ինչ որ արխիվներից հանել։ Պետք է դա այդ խնդիրը ունենա սկիզբ և պետք է ունենա ավարտ, որ մենք վստահաբար ասենք, որ ոչ մեկը չկանա շահարկի։ Ապրիլի 24-ը դեմ է, 1.5 միլիոն, 2 միլիոն, թե պակաս էր։ Եթե մեկ բառով սա բնութագրեմ, դրա ամենա, այսպես ասեմ, դրա հետ ասոցացվող ամենահարմար բառը դա ուրացումն է։ Ընդդիմությունը պնդում է, թե իշխանության այս վարքագիծը ցեղասպանության հանգամանքի շուրջ ևս զիջման փորձ է։ Տիգրան Կուրղինյան, ժամը լրատվական։ Շարունակենք թողարկումը։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Մոհամադ Բաղերին հայտարել է, որ Իսրայելի վերահսկողության տակ գտնվող տարածքների հրթիռակոծությունը ավարտվել է։ Հայտարելով այս մասին, Բաղերին նաև հավելել է, որ եթե Իսրայելը փորձի նոր հարված հասցնել, ապա ավելի ուշ գին պատասխանի կարժանանա։ Նրա հայտարարությունը հնչել է Իսրայելի դեմ իրականացված լայնածավալ գրոհներից մի քանի ժամ անց։ Իսրայելի իշխանություններն էլ հայտնել են, որ բացել են երկրի օթային տարածքը, որը փակվել էր Իրանի հարձակման սպառնալիքի պատճառով։ Ֆրանսիացի և բրիտանացի գործընկերների հետ հեռախոսազրույցում Իսրայելի արտաքին գործերի նախարար Իսրայել Կացը կոչ է արել պատժամիջոցներ սահմանել Իրանի հրթիռային ծրագրի դեմ։ Մերձավոր Արևելքում իրավիճակի վատթարացման հետ կապված G7-ի առաջնորդների տեսակոնֆերանսին մասնակցելուց հետո Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ Եվրամիությունը կքննարկի Թեհրանի դեմ նոր սահմանափակող միջոցների կիրառման հնարավորությունը, մասնավորապես անօթաչու թռչող սարքերի և հրթիռային ծրագրերի մասով։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը, դատապարտելով Իրանի կողմից Իսրայելի զանգվածային օթային ռմբակոծումը, միաժամանակ չի թաքցրել, որ Միացյալ Նահանգների զինուժն է օգնել ոչնչացնել Իսրայելի ուղղությամբ արձակված գրեթե բոլոր անօթաչուներն ու հրթիռները։ «Մենք հանձնարարու ենք Իսրայելի պաշտպանությանը, մենք կօգնենք պաշտպանել Իսրայելը, և Իրանը հաջողություն չի ունենա»։ Մինչև այդ հայտարարել էր Իսրայելի անվտանգության երկաթյա հանձնարարությունը ստանձնած Ջո Բայդենը։ Նա նաև Իրանի հարձակմանը միասնական դիվանագիտական պատասխան տալու համար G7-ի առաջնորդներին հրավիրելու մասին է հայտարարել։ Իմ թիմը համագործակցելու է գործընկերների հետ ամբողջ տարածաշրջանում, և մենք սերտ կապի մեջ կմնանք Իսրայելի առաջնորդների հետ։ Մենք զգոն ենք մնալու բոլոր սպառնալիքների հանդեպ, և չենք վարանի ձեռնարկել բոլոր անհրաժեշտ գործողությունները մեր ժողովրդին պաշտպանելու համար։ Մեր ուժերը իրենց դիրքում են ԱՄՆ զորքերին և գործընկերներին տարածաշրջանում պաշտպանելու, Իսրայելի պաշտպանությանը հետագա աջակցություն ցուցաբերելու և տարածաշրջանային կայունությունն ամրապնդելու համար։ Մենք կոչ ենք անում Իրանին անհապաղ դադարեցնել ցանկացած հետագա հարձակում։ Մենք չենք փնտրում հակամարտություն Իրանի հետ, սակայն չենք վարանի գործել մեր ուժերին պաշտպանելու և Իսրայելի պաշտպանությանը աջակցելու համար։ Իսրայելա-իրանյան լարված հարաբերություններին ու Իսրայելին հասցված Իրանի պատասխան հարվածին է անդրադարձել նաև ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Անցանկալի համարելով հակամարտության հետագա սրումը, Բլինքենը նշել է, որ Միացյալ Նահանգները այդ հարցով մտադիր է դաշնակիցների հետ խորհրդակցություն հրավիրել։
Միացյալ Նահանգները խստորեն դատապարտում է Իրանի հարձակումը Իսրայելի վրա։ Թեև մենք չենք փնտրում էսկալացիա, կշարունակենք աջակցել Իսրայելի պաշտպանությանը, եւ ինչպես նախագահն է հստակեցրել, պաշտպանելու ենք ԱՄՆ-ի անձնակազմին։ Առաջիկա ժամերին եւ օրերին ես խորհրդակցելու եմ տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում դաշնակիցների եւ գործընկերների հետ։ Իսկ Ռուսաստանն այսպես ասած խոպան մեկնելը ավելի է բարթանում, չնայած որ վերջին 2 տարում արդեն Հայաստանից արտագնա աշխատանքի մեկնողների թիվը նախորդ տարիների համեմատ անհամեմատ նվազել է։ Ռուսաստանում ներկա պահին քննարկվում է միգրացիոն օրենսդրության մեջ նոր փոփոխություն կատարելու հարցը, ըստ որի դաշնության տարածք ոտք դնելիս պետք է մատնահետք տրամադրել փոփոխությունների մասին ավելին տեսանյութում։ 2023 թվականին Ռուսաստանի Դաշնությունից ավելի քան 110,000 արտաքսված օտարերկրացիների թիվը ռեկորդային է, սա 65%-ով ավելի է նախորդ տարվանից։ Ներկայացնելով վիճակագրությունը միգրացիոն ծրագրերի փորձագետ Տաթևիկ Բեժանյանը նաև հավելեց. Վերջին 2 տարում նկատելիորեն նվազել է նաև Հայաստանից Ռուսաստան մեկնողների թիվը։ Հիմնական պատճառը 2018 թվականից մեկնարկած ու մինչև օրը շարունակվող միգրացիոն օրենսդրության խստացումն է։ Հիմա էլ առաջարկվում է փոփոխել օտարերկրացիների ժամանակավոր կացության ռեժիմը։ Առանց թույլատվական բնույթի փաստաթղթի, առանց աշխատանքային պայմանագրի կարող էր կես տարվա ընթացքում 3 ամիս գտնվել որպես հյուր։ Հիմա այս ռեժիմը առաջարկվում է փոփոխել եւ դարձնել 365 օրվա մեջ 90 օր գումարային։ Նախատեսվում է ստեղծել նաեւ օտարերկրացիների թվային հարթակ, որը կմիավորի քաղաքացու մասին պետական մարմինների ու կազմակերպությունների տեղեկատվական համակարգում առկա բոլոր տեղեկությունները։ Կներդրվի նաեւ միգրանտի ինքնությունը հաստատող նոր փաստաթղթի պահանջ, որը կփոխարինի մինչեւ այդ տրված բոլոր միգրացիոն փաստաթղթերը կվկայի երկրում ապրելու, աշխատելու իրավունքի մասին ու կներառի բոլոր տվյալները։ Եթե անձը, օրինակ, որևէ հանցագործություն է կատարել Ռուսաստանի Դաշնությունում եւ պատժվել, նախորդ փաթեթում քննարկվում էր նաեւ, որ գենոմիկական տվյալները եւս նրա պետք է ներառվեն, հետագայում ավելի հեշտ իդենտիֆիկացիան անելու տվյալանձի, եթե նույնիսկ կփորձի արտաքին տվյալներ փոխել։ Ուժեղացվելու է նաեւ վերահսկողությունը օտարերկրացի աշխատողներ ունեցող գործատուների նկատմամբ։ Բեժանյանի տեղեկացմամբ նախատեսվում է ստեղծել 2 ռեստր։ Մեկը միգրանտներին աշխատանքի ընդունող գործատուների, մյուսը Ռուսաստանում աշխատանք փնտրող օտարերկրացիների համար։ Նրանք պարտավոր կլինեն այդ հարթակում լրացնել որտեղ եւ ինչ աշխատանք են ցանկանում կատարել։ Իդեպ ռեստրում չներառված անձը Ռուսաստանում աշխատանքի անցնել չի կարողանա։ Օտարերկրացին չի կարող փոխել աշխատանքը մեկ այլ աշխատանքով, բացի այն, ինչ ինքը նշել է ռեստրում, որ պետք է անի։ Եթե այս ռեստրը ներառվի եւ ընդունվի բոլոր օտարերկրացիների համար, սա ուղիղ կհակասի ԵԱՏՄ համաձայնագրին։ Ինչու՞, որովհետեւ ԵԱՏՄ համաձայնագիրը ենթադրում է անդամ երկրների քաղաքացիների ազատ տեղաշարժ, ազատ աշխատանքի ընտրություն։ Փոփոխությունները կտարածվեն արդյոք ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիների վրա, թե ոչ, դեռևս հայտնի չէ։ Տաթևիկ Աբրահամյան, ԺԱՄ լրատվական։ Վրաստանի խորհրդարանում սկսվել է օտարերկրագործակալների մասին վիճահարույց օրինագծի քննարկումը, լսումներին մասնակցում է նաև Վրաստանի ընդդիմությունը։ Քննարկմանը զուգահեռ խորհրդարանի մոտ անցկացվել է ԲՕՔ-ի հանրահավաք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ ԲՕՔ-ի զանգվածային ցույցերից խուսանավելու համար իշխանությունները ստիպված հետ էին վերցրել օրինագիծը։ Կրկին խորհրդարան ներկայացված փաստաթուղթը գրեթե չի տարբերվում 2023 թվականի օրինագծից, բացառությամբ օտարերկրաազդեցության գործակալ եզրույթի, որը փոխարինվել է օտարտերության շահերը հետապնդող կազմակերպություն ձևակերպմամբ։ Այժմ այն մասին, թե ինչ ունենք թողարկման երկրորդ հատվածում։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության գործերը լավ են օդում թե ցամաքում։ Ապահովագրություն կարկուտից երաշտը անտեսելով պտուղ բանջարեղենի որ տեսակն է ապահով լինելու։ Հայաստանում դեղերի դեֆիցիտ կա, բայց ներմուծող չկա։ Մենք կրկին ուղիղ եթերում ենք, շարունակենք թողարկումը։
թե օդում, թե ցամաքում լավ են գործերը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում։ Օրինակ, այս տարվա հունվարին արբանյակային տվյալների ընդունիչ կայան է ստեղծվել, տիեզերքից երկիր հասած տվյալներն էլ սկսել են օգտագործել գերատեսչությունները։ Գործունեության 100 օրը ամփոփելիս նախարար Մխիթար Հայրապետյանը ռազմարդյունաբերական համալիրի ձեռքբերումներն է ներկայացրել ու ընդգծել, դրանք շուտով կկիրառվեն նաև զինված ուժերում։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանն ամփոփում է գործունեության 100 օրը։ Նախ ռազմարդյունաբերություն, նախարարն ասում է, իրականացվել են ներքին փորձարկումներ մի քանի զինատեսակի և կառավարման համակարգերի գծով, որոնք մոտ ապագայում կկիրառվեն Հայաստանի զինված ուժերում։ Մենք ակնկալում ենք, որ հնարավոր կդառնա իրականացնել փորձանմուշների ստեղծման, ֆինանսավորման, բաղադրիչների և դրա մասերի ձեռքբերման, պահուստավորման և արտադրության, ինչպես նաև արտահանման խթանման նպատակով ներքին պահանջարկ չունեցող արտադրատեսակների տեխնիկական բնութագրի համապատասխանության հավաստման գործառույթներ։ Իսկ գործող 25 կազմակերպություն երամյա պայմանագրով պատվեր ունի Պաշտպանության նախարարությունից, ակնկալվում է, որ տարվա ընթացքում նրանք կհասնեն 29-ի։ Բացի այդ, այս պահին գործող 46 երամյա պայմանագիր կակնքված։ 122 միլիարդ դրամի պատվեր է տվել Պաշտպանության նախարարությունը։ Եվ տարվա կտրվածքով ակնկալում ենք, որ պատվերների ընդհանուր գումարը կկազմի 191 միլիարդ դրամ։ Ինչ վերաբերում է ռուսական հաղորդումների Հայաստանում հերարձակվել չհերարձակվելու քննարկված հարցին, Մխիթար Հայրապետյանը վստահեցնում է, հաղորդում փակելու խնդիր ամենևին էլ դրված չէ, ուղղակի կա խաղի կանոններ սահմանող փաստաթուղթ, որը պետք է կողմերը պահեն, անհամաձայնությունները հենց սրա շուրջ են։ Երկու փորձ ենք ունեցել կոնսուլտացիաների երկու նախարարությունների պատվիրակությունների միջև, և ըստ էության չեն կարողացել գալ կոնսենսուսի, որ օրինակ այս կամ այն արտահայտությունը ոմն լրագրողի կամ էքսպերտի կողմից, ասենք, դա խախտում է որևէ դրույթի։ Նախարարը խոսեց նաև առաջիկա նպատակների, նաև Սիլիկոնյան հովտում հայտնվելու մասին, Հայրապետյանն ասաց, շատ հնարավոր է այնտեղ տեխնոլոգիական կցորդի գրասենյակ ունենանք, իսկ ինժեներական քաղաք ծրագիրը շարունակում է հավատ ներշնչել, գործուն քայլեր կան։ Քայլեր ենք ձեռնարկել համաշխարհային բանկի կողմից ֆինանսավորման դադարեցման դեպքում կամ ծրագրի ավարտվելու դեպքում պետական բյուջեի միջոցներով ինժեներական քաղաք ծրագիրը ավարտին հասցնելու ուղղությամբ։ Վերջին ամիսներին գործերը վատ չեն եղել նաև տիեզերքում, 2024 թվականի հունվարին Հայաստանում ստեղծվել է արբանյակային տվյալների ընդունիչ կայան։ Մարտի 27-ին Հայաստանի երկու արբանյակներ գրանցվել են ՄԱԿ-ի բաց տիեզերք արձակված օբյեկտների գրանցամատյանում։ Տիգրանուի Գուրղինյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։ Շարունակենք շենքի շահագործման դիմաց կա շարք տեսուչներին։ Հակակոռուպցիոն կոմիտեն պարզել է, որ քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցները պաշտոնեական լիազորությունները անցնելով տարբեր չափերի հասնող կաշարք են ստացել կառուցապատող ընկերություններից։ Կաշարք ստացողներից բացի ազատազրկում սպառնում են նաև այն տվողներին։ Քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի երկու ստորաբաժանումների ղեկավարներն ու նրանց 4 աշխատակիցները Երևանում կառուցապատում իրականացնող 9 շինարարությունների սեփականատերերից ապօրինի անգործություն դրսևորելու և կաշարք տվողների օգտին գործողություններ կատարելու համար բարբերաբար որպես կաշարք ստացել են 50-ից մինչև 3 միլիոն դրամ գումար։ Հարուցվել է քրեական գործնախնական համաձայնությամբ խոշոր չափի կաշարք ստանալու փաստով։ Քրեական վարույթի նախաքննության ընթացքում հիմնավորվել է նրանց կողմ իս 9 դրվագ քաղաքացիներից կաշարքի տարբեր չափերի կաշարքի գումարներ ստանալը և վարույթն ավարտվել է և նրանց վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Պատիժը նախատեսում 3-ից 6 տարի ժամկետով։ Նախաքնության պարզվել է, որ շենքը շահագործման հանձնելուց առաջ սահմանված նորմերի համապատասխանության վերաբերյալ ավարտական փաստաթղթերում դրական կարծիք, այսինքն եզրակացություն տալու համար տեսչական մարմնի աշխատակիցները պահանջել և ստացել են ընդհանուր առմամբ $8,800 և 5 միլիոն դրամ կաշարք։ Պաշտոնյաներից 4-ի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը, 1-ի նկատմամբ ընտրվել է տնային կալանքը, իսկ վերջինի նկատմամբ նշանակվել է չհեռանալու մասին արգելք։ Քրեական վարույթի շրջանակներում պարզվել է նաև, որ թվով 8 քաղաքացիներ, ովքեր Երևան քաղաքում իրականացնում են շինարարական աշխատանքներ, տեսչական մարմնի աշխատակիցներին տվել են կաշարքի գումարներ տարբեր չափի, նման պայմաններում
Կաշարկի գումարներ տված քաղաքացիների նկատմամբ նույնպես հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Կաշարկ տված քաղաքացիներին սպառնում է մինչև 5 տարվա ազատազրկում։ Ըստ իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության հիմնադիր Բաբկեն Պիպոյանի, սա եզակի օրինակ չէ, ավելին՝ ոլորտում անդրաժեշտ են արմատական փոփոխություններ։ Դրա համար նախ պետք են պետական վերահսկողության գործիքներ ներդնել, որպեսզի կաշարկ տալու և վերցնելու համար նպաստավոր պայմաններ չստեղծվեն։ Ըստ էության իրեն օգտվում է, հա, որպեսզի ինքը վերահսկի։ Ինքը հասկանում է, որ բիզնեսը լավ տեղյակ չի, բիզնեսը սպառի, ես ես լավություն անեմ։ Ուելիս լավություն արա։ Շատ կարևոր է պրոֆեսիոնալիզմը, երկրորդ շատ կարևոր է հաշվետվողականությունը և թափանցիկությունը։ Քաղաքաշինության տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնից հարցազրույցից հրաժարվեցին, պատճառաբանելով, որ դատաքննության փուլը նոր է մեկնարկել, իսկ իրենք տեղեկատվության չեն տիրապետում։ Միայն հայտնեցին, որ նշված ղեկավարների ու աշխատակիցների լիազորությունները կասեցվել են, մինչև դատարանի օրինական վճռի հրապարակումը։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։ Մեր երկրում պտուղ բանջարեղենի մի մասը ապահովագրվում է կարկուտից, մյուս մասն էլ անգամ երաշտի դեպքում ապահովություն չունի։ Խաղողի ու ծիրանի դեպքում ընդհանրապես ոչ ցրտից, ոչ էլ կարկուտից ապահովագրություն չկա։ Արկա խնդրի մասին է բարձրաձայնում գյուղատնտեսության նախկին նախարարը։ Գյուղնախարարություն չունեցող Հայաստանի գյուղ ոլորտի խնդիրների մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Կառավարությունն այս տարի նախատեսում է կարկուտի ռիսկից ապահովագրել դեղցենին, սալորենին, խնձորենին, կերասենին, բալենին, ձմերուկը, սեխը, կարտոֆիլը։ Գյուղատնտեսության նախկին նախարարի տեղակալը համարում է, որ կառավարության այդ որոշումը սխալ է, երբ փորձնական ծրագրի մեջ ընդհանրապես չեն մտնում խաղողը և ծիրանը։ Եվ որպես բրենդային մեր Հայաստան և որպես ամենաուժեղ, որտեղ խաղողագործությունը խաղողը համարում է գինու, կոնյակի հիմնական հումքը, ու մենք դրանով ենք միշտ հպարտացել ծիրանը, այդ երկուսը ցուրտ, երաշտ, կարկուտ ընդհանրապես հանված է։ Հարությունյանի ձևակերպմամբ երկրորդ հաց համարվող կարտոֆիլի մասով էլ լուրջ խնդիրներ կան։ Կառավարությունը որոշել է այն ապահովագրել միայն կարկտահարությունից։ Բազմամյա փորձը ցույց է տալիս, որ լինում են տարիներ, որ մինչև հունիսի երկրորդ տասնօրինակ սպասվում են ուշ կարնանային ցրտահարություններ։ Ցորեն, գարի, վարսակ, այս մշակաբույսերն էլ ապահովագրվում են միայն երաշտի դեպքում, քանի որ կարկտահարության պատճառով ապահովագրական կազմակերպությունները կրել են մեծ վնասներ։ Ու դրա համար չեն ապահովագրում։ Էդ էլ ահավոր աբսուրդի ժանրից է, իրանք բերում են իբրև թե պետք է ոսպ, սիսեր, ոլոր, եգիպտացորեն ավելացնեին ցանկերը, այնինչ դրանք ընդհանրապես ոչ մի բանով չեն ապահովագրում դրա ծախսերը։ Գյուղ ոլորտի մասնակետի ձևակերպմամբ նախ պետք է լուծել կարկտային համակարգի ապահովման խնդիրը, ընդլայնել կարկտապաշտպան ցանցերի կիրառումը Հայաստանում։ Եթե այս խնդիրներին պատշաճ լուծում չտրվի, ապա ըստ Աշոտ Հարությունյանի ապահովագրման գործընթացը ևս լիարժեք չի գործելու և արդյունք չի տալու։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Հայաստանում մի շարք դեղերի դեֆիցիտ կա, բայց դրանք ներմուծող չկա։ Հաճախ կյանք փրկող սպիտակ հաբերը սև շուկայից են գնում քաղաքացիները, իսկ առողջապահության նախարարության միջոցով դրանք ներմուծելը, ասում են, իսկական գլխացավանք է։ Պետք է դիմում գրել, անհրաժեշտ դեղերի ցանկը ներկայացնել, դրական պատասխանի դեպքում էլ նախարարության տված փաստաթուղթը առնել ու դեղ ներմուծողների դռներն դուրս ընկել։ Որքանով են սև շուկայից ձեռք բերված դեղերը անվտանգ, ինչպես են բուժառուները դրանք ձեռք բերում ու ինչու Հայաստանը չի գրանցում այդքան անհրաժեշտ դեղերը։ Հայաստանի Հանրապետության դեղերի պետական գրանցամատյանում 3332 անուն դեղ կա։ Սրանք այն դեղերն են, որոնք մեր երկիր ներմուծվում են օրինական ճանապարհով կամ արտադրվում են Հայաստանում։ Վրաստանում օրինակ գրանցված դեղերի թիվը հասնում է 8000-ի։ Վրաստանի շուկայի առավել մոտ 20% է երևի շրջանառության դեղերի, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հաշվին է կատարվում, որտեղ տարբեր ճանապարհներով այդ թվում օրենքի շրջանակներում, այսինքն քաղաքացին, օրինակ ես իրավունք ունեմ գնամ Վրաստան կամ այլ երկիր, ամեն այնտեղից գնեմ 5 տուփ, ամեն մեկից 3 հատ և առանց որևէ մաքսային գործառույթների իմ հետ բերեմ դա, սովորական օրինական ձևով։
քիմիայի դեղերը, այսինքն քարսկեղի դեղերը, այնպես չէ, որ իրանք հարյուրներով, հազարներով են ներկրվում։ Նա մի հատ, երկու հատ, հինգ հատ, որի արժեքները կարա արժենա 1000, 2000, 5000, 7000, 10000, 25000 դոլար։ Մի դեղը կարող են գնալ այնտեղից գնել, օրինական ճանապարհով բերել և բերել ստեղ վերավաճառել ինչ որ ճանապարհներով, ինչ որ ձևերով։ Այդտեղ հարցը առաջանում նաև դեղի պահպանման խնդիրը, որը որ ոչ մեկ չի կարա դա ապահովի։ Ասոցիացիայի նախագահի խոսքով Հայաստանում շուկան փոքր է, դեղագործական մեծ ընկերությունները հետաքրքրված չեն։ Առողջապահության նախարարությունը նշում է, գրանցված և գրանցվող դեղերի քանակը նվազել է, չգրանցված դեղերի և դրանց ներկրման խնդիր կա։ Դեղը Հայաստանում գրանցվում է 5 տարի ժամկետով, առողջապահության նախարարությունը չգրանցված դեղերի վերահսկողության գործառույթ չունի։ Եթե առանձին պացիենտներ ունեն որևէ դեղի խնդիր և այդ դեղը Հայաստանի Հանրապետությունում չունի օրինական գրանցում կամ պաշտոնական ներկրում տեղի չի ունենում, դիմում է առողջապահության նախարարությանը ներկայացնելով համապատասխան բժշկական փաստաթղթերի փաթեթը։ Նախարարությունը ուսումնասիրելով դրանք թույլատրում է տվյալ դեղի ներկրումը։ Պացիենտն այս թույլատվությամբ կարող է դիմել դեղագործական մեծածախ գործունեությամբ զբաղվող կազմակերպության, որն էլ կարող է տվյալ անձի համար անհրաժեշտ քանակով ներկրել այն։ Դեղորայք ներմուծող խոշոր ընկերությունները խուսափում են քիչ քանակությամբ մեկ բուժառուի համար նախատեսված քանակով դեղ ներկրել, քանի որ դեղերի համար սահմանված հարկերը բարձր են։ Ասոցիացիայի նախագահն ասում է, եթե կարողանային գոնե շատ թանկարժեք կյանքի համար այդքան անհրաժեշտ դեղերից պետական մակարդակով հարկերը հանել, դեղերի գները զգալիորեն կնվազեր, չգրանցված դեղերի ազատ վաճառքը շարունակվում է նույնիսկ նոր օրենքով նախատեսված 1 միլիոն դրամ տուգանքի դեպքում։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Եվս մեկ դաթար ու կվերադառնանք հրոպեներանց։ Ինչի է հավասար 4 անգամ 8-ը, մասնագիտական սխալներ, թե վրիպակներ մաթեմատիկայի դասագրքում։ Ապրիլի 16-ը գալիս է բերում անտիցիկլոնային կայուն երկինք։ Օրվա ամենաբարձր ջերմաստիճանը 25-ն է սպասվում Մետավուշում, ավելին եղանակի ժամին։ Մենք վերադարձանք, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Այն կրթական թեմաներով շարունակենք, մասնագետները թերթել են նաև մաթեմատիկայի երկրորդ դասարանի դասագիրքն ու մի շարք վրիպակներ նկատել։ Դասագրքի հեղինակը ինքը խոստովանում է Անթերիչեին, անգամ Լենինի հատորները, իսկ իր սխալները մասնագիտական չեն, այլ ասում է վրիպակներ են։ Նախ հայոց պատմության 7-րդ դասարանի դասագիրքը հիմա էլ մաթեմատիկայի 2-րդ դասարանի դասագիրքն է աշակերտների սեղանին դրվել մի շարք վրիպակներով ու կոպտագույն սխալներով։ Սխալներ կան թե բազմապատկման, թե բաժանման աղյուսակներում։ Երեխաների ձեռքի տակ գտնվող դասագրքում 4 անգամ 8-ը հավասար է 48-ի, իսկ 8-ի բաժանման աղյուսակը սկսվում է 6-ը բաժանած 8-ի հավասար է 1-ով։ Կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանը կարծում է, որ սա կրթության հանդեպ պետական անլուրջ մոտեցման արդյունք է։ Լուրջ չեմ վերաբերվում այդ դասագրքերին, այսինքն չեն էլ նայել, որովհետև այդպիսի ակնհայտ սխալները չէին կարող չնկատել։ Դա նշանակում է մեր պետության վերաբերմունքը դեպրոցի ընդհանրապես կրթության նկատմամբ ոչ թե գտնվում է երկրորդ տեղում, այլ 10-րդ տեղում է գտնվում։ Դասագրքի հեղինակը մեղքի իր բաժինն ընդունում է ու խոստովանում, որ վրիպակները անուշադրության հետևանք են, բայց եւ այնպես չի կարծում, թե դա լրջագույն խնդիր է։ Չկա մի գիրք, որ վրիպակ չլինի։ Անգամ այն Լենինի հատորների մեջ, որ նայում եք վերջի էջերում կա վրիպակների թերթիկ։ Դա այնքան ուրի մեջ ցավալի խնդիր չի, չնայած ցանկալի չի, որ դասագրքի մեջ լինի, բայց որ կան, դա խնդիր չի, էլի, նույնիսկ աշակերտի մոտ դա խնդիր չի առաջացնում։ Վրիպակները չեն կարող իրենց բացասական ազդեցությունը չունենալ երեխաների կրթության որակի վրա։ Մխիթարյանի ձևակերպումն է։ Սա շատ լուրջ խնդիր է։ Նրանց վրա անմիջական ազդեցություն կունենա։ Տեսողական հիշողությամբ մարդիկ կտեսնեն, այնպես չի, որ հետո պիտի անպայման էլեկտրոնային տարբերակի հետ համեմատեն։ Ակնհայտ թերություններն են, որ հիմա մենք տեսնում ենք։ Դուք պատկերացրեք, ինչքան էլ կլինեն էական եւ բովանդակային թերություններ։ Սոկրատ Մկրտչյանը հիշեցնում է ոլորտում երկար տարիների իր փորձառության մասին։ Նրա ստեղծած դասագրքերով բազում սերունդներ են կրթվել։ Շեշտում է, վրիպակներում որևէ դիտավորություն չկա։ Իսկ ինչ վերաբերում է հանձնաժողովի անդամների բաց թողումներին, ապա նրանք սրբագրիչներ չեն։ Եթե լինի մասնագիտական սխալներ, ասենք մաթեմատիկական սխալներ, մանկավարժական, մեթոդական սխալներ, այո, եթե հանձնաժողովի անդամները չնկատեն, դա ցավալի է, եթե չնկատեն, բայց այստեղ մասնագիտական սխալներ չի, այստեղ վրիպակներ են։ Դասագրքի հեղինակը հայտնեց, որ խնդրին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունում արդեն ծանոթ են և էլեկտրոնային տարբերակում շտկումներ նարվել են, բայց թղթային այս տարբերակը դեռ 3 տարի էլ շրջանառվելու է դպրոցներում։ Թե ինչ ազդեցություն կունենա դա երեխաների կրթական ցենզի վրա, կարծիքները շատ տարբեր են։
Այնուամենայնիվ կրթության փորձագետները հորդորում են նախքան դասագրքի տպագրությանն անցնելը տարբեր մասնագիտական կարծիքներ հաշվի առնել։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։ Մեր երկրում հազարից ավելի միջին տարիքի երեխա կա, որոնք դեռ մանկուց գիտեն կյանք փրկելու բանաձևը։ Իրենք իրենց ձեռքով ամեն օր պարտադիր ինսուլին են ներարկում, հակառակ պարագայում հետևանքները անդառնալի կարող են լինել։ Դիաբետիկ խնդիրներ ունեցող երեխաների ծնողները ահազանգում են, էլ թոշակ չեն ստանում, ինչու՝ տեսանյութում։ Մի խումբ ծնողներ ահազանգում են շաքարային դիաբետ ունեցող երեխաներին, զրկում են թոշակից ու հաշմանդամության կարգից։ Ծնողների հարցին, ինչու են իրենց երեխաներին կտրում թոշակից այն դեպքում, երբ դիաբետիկներն ունենում են հատուկ սննդակարգ, ամենօրյա դեղորայք են օգտագործում ու նրանց համար պահանջվում է հատուկ խնամք, որը էլի միջոցների հետ է կապված, նախարարությունից պատասխանել են՝ դիաբետը ապրելակերպ է, ու նրանք թոշակ չեն ստանա այնքան ժամանակ, քանի դեռ չունեն ուղեկից այլ հիվանդություններ։ Սակայն ծնող կա, օրինակ պնդում է, որի երեխան բարդ ալերգիա ունի։ Ֆունկցիոնալությունը գնահատող հանձնաժողովում իրենց հետևյալն են ասել. Պահանջները ներկայացրեցինք, թե դուք չունեք ուղեկցող հիվանդություն, մենք ինչպես պիտի ունենանք, որ մենք նոր ենք դուրս գալու հիվանդանոցից, մենք առողջ ենք դուրս գալու, բայց ծանր վիճակով ենք մենք տեղափոխվել հիվանդանոց։ Գնում ենք այդ դիաբետի պարագաները, մենք տարի մեկ անգամ պարկում ենք հիվանդանոց վճարովի մոտ 500,000 դրամ ես վճարում եմ պետությանը։ Ամսուս մահից հետո մենք ստանում ենք ծնողազուրկի թոշակ, այդ գումարը ասացին, եթե դուք ուզում եք, որ այս դիաբետի վերաբերող նպաստը ստանա, դուք պետք է հրաժարվեք նրանից։ Չհրաժարվեցինք ու այդ գումարը մենք չենք ստանում։ Ոչ մեկ մեզ թուղթ դաժը չի տվել, որ դուք ստանում եք սա, դրա համար չեք ստանա այս մեկը։ Մեր երեխան երկու հարց տվեցին, ինքը բաների հետ կապված, դու կարում ես ներարկում կատարես, ասեց այո կարում եմ։ Չգիտեմ, այնտեղ ոտքերին հենց մենք չափումներ արեցին, ինչ էին չափում։ Ասեցի, բա վերջը երկրին են իրանցով, երբ կարելի է հասնել, եթե մեկին տալիս են, մեկին չէ, գիտեմ, որ երեխեք են ստանում են։ Ասեցի, երբ որ խնդիրներ առաջանա իրա մոտ։ Հաշմանդամության կարգը ծնողների տեղեկացմամբ իրենց երեխաներին տալիս է մի շարք առավելություններ։ Օրինակ, նրանք բույս սպասարկումը ստանում էին անվճար ստոմատոլոգիական ծառայությունից սկսած մինչև բարդ վիրահատական միջամտություններ։ Տարին մեկ անգամ էլ կարող էին առողջարան գնալ։ Պետությունը կատարում էր նաև ուսման վարձի զեղչում, իսկ նախարարությունը դրան մեկ պատասխան ունի։ Գնահատում են տվյալ անձի ֆունկցիոնալությունը, այսինքն որքանով է նա օրինակ կարողանում հասարակական կյանքին մասնակցել, լիարժեք ինտեգրվել, գործունեություն ծավալել եւ այլն։ Մարզերում ապրող դիաբետիկների վիճակը ավելի վատ է, փաստում են ծնողները։ Ճանապարհածախսի բուժման գումար են վճարում, իսկ նախարարությունից հաշվի չեն առնում, թե երեխան սոցիալական ինչ պայմաններում է ապրում, որ օրինակ իրեն պետության կողմից տրամադրվող ինսուլինը չի հերիքում, ամենօրյա օգտագործման այլ թանկ դեղորայքել է պետք, որը կրկին ծնողները գնում են արդեն իրենց սեփական միջոցների հաշվին։ Քներիկ Պետրոսյան, Վահանգուլոյան, ժամը լրատվական։ Ինչու են լուր մտավորականները, երբ սահմանին լարված է երկրի ներսում էլ, մեղմ ասած, ամեն ինչ հարթ չէ։ Այս հարցը առօրյայում սոցհարթակներում հաճախ կարելի է հանդիպել, զուգահեռներ անցկացնել 80-ականների վերջին Արցախյան շարժման հետ, երբ հարթակներում առաջնորդողը, միավորման զանգ կախողը, թատրոնի, կինոյի, գրականության մարդիկ էին։ Իմ գործընկերը հանդիպել զրուցել է համատարած լռությունը խախտող դերասաններից մեկի հետ։ Ով կամ ինչպես է արարում մշակույթը, դառնում դրակրողն ու փոխանցում այն սերունդներին, որքանով է այսօր հայկական մշակույթը համախմբող, ինքնություն ու պետականություն ձևավորող։ Դերասան Դավիթ Հակոբյանը այն համոզմանն է, որ շատերն այսօր չեն էլ գիտակցում, որ մենք կանգնած ենք գոյաբանական խնդրի առջև։ Էնպես էլ չի, որ մենք հիմա ապրում ենք մեր երկրի համար ամենադաժանդաղ շրջանը։ Ոչ, մենք սրանից հարյուրապատիկ ավելի դաժան, անտանելի դարաշրջաններ ենք ապրել, բայց հառնել ենք նորից, բայց գտել ենք ձևը, գտել ենք, վերագտել ենք մեզ հզոր անհատների խնդերի շնորհիվ։ Մեր երկրի համար այսօր հասական վիճակում մեր փրկությունը մեր հավաքական ուժի մեջ է, ասում է Դավիթ Հակոբյանն ու հավելում, այստեղ կարևոր է նաև մտավորականության դերը, իսկ մտավորական լինելը առաջին հերթին ազգի խիղճը լինելու առաքելությունն է։ Մտավորականություն, որպես այդպիսին, չի ձևավորվում շատ զարմանալի ձևով։ Ամեն պետություն իր շուրջը, իր գաղափարախոսությանի պետական ծրագրին, պետական ազգային ծրագրի շուրջ հավաքում է ձևավորում մտավորականություն։ Այսօր ես մի քիչ դժվարանում եմ ասել, մեր պետությունը դրանով զբաղված է թե չէ։
Չնայած աշխարհակաղակական այս բարդ իրողություններին, իրավունք չունենք պարտվել մեր ինքնության կրվում։ Պիտի վերադառնանք մեր արմատներին ու հավաքական մտածողությամբ ու ուժով ամուր պահենք մեր պետականությունը։ Որքան էլ որ զարմանալի է, մարդը մշտապես հենց ճգնաժամային իրավիճակներում է գնում դեպի մշակույթը, որովհետև այնտեղ է գտնում իր հոգեկան հանգստությունը։ Թատրոններն հաճախում շատ, երաժշտական սրահները լեցուն են։ Ինձ համար շատ ուրախալի երևույթ մեր օպերային թատրոնի վերելքը։ Թվում է, թե չպտի լիներ, չէ, ում սիրտ կա դրանով զբաղվելու։ Ճգնաժամերի ժամանակ մարդը գնում է դրան, գնում է դեպի արվեստ, գնում է դեպի գրականություն, գնում է դեպի դասական արժեքներ։ Դերասանի համոզմամբ ամեն ինչ դեռ կորած չէ, մենք կհաղթենք մեր ինքնության կրվում, երբ կդառնանք հայրենաճանաչ ու հայրենատեր։ Եվ ի վերջո, երբ պահը հասունանա, Կոմիտաս ծնող ազգը նոր ու բազում խենթերը երկնելու։ Սվետլանա Ավդիշյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։ Կարմիր Խաչի միջազգային կազմակերպությունը ապրիլին հերթական անգամ այցելել է ադրբեջանական բանտերում պահվող Արցախի նախկին բարձրաստիճան պաշտոնյաներին։ Այդ մասին հայտնել է Ադրբեջանում Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության ներկայացուցչությունը։ Տարածված հաղորդագրության համաձայն ձերբակալվածների հետ անհատական հանդիպումներ են եղել, նրանց տրվել է ընտանիքների հետ շփվելու հնարավորություն։ Օրվա այլ կարևոր մասին մեկ տեսաշարում։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տեղեկացմամբ ապրիլի 12-ին Պաշտպանության նախարարության հաշվեկշռում գտնվող Ural Մագնիշի ավտոմեքենայի վթարի, դրա հետևանքով 4 զինծառայողի մահվան եւ տարբեր աստիճանների վնասվածքներ ստանալու դեպքի արդի նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հարցակնվել են 2 տասնյակից ավելի զինծառայողներ եւ հրեամ կազմի ներկայացուցիչներ, նախաքննությամբ հերկվել է տվյալ միջադեպի կրակոցի հետ պայմանավորված լինելու հանգամանքը։ Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության աշխատակիցները հերթական անգամ այցելել էին Բաքվում պահվող Լեռնային Ղարաբաղի նախկին ղեկավարներին։ Ադրբեջանում ԿԽՄԿ ներկայացուցչության հասարակայնության հետ կապերի բաժնի ղեկավար Իլահա Հուսեյնովայի տեղեկացմամբ ձերբակալվածների հետ անցկացված առանձնազրույցներից բացի նրանց ընտանիքների հետ շփվելու հնարավորություն է տրվել։ Ռուանդայի սխեմայի դրամաբանությամբ ապօրինի միգրանտներ ուղարկելու շուրջ Միացյալ Թագավորությունը բանակցություններ է վարում Հայաստանի, Կոտդիվուարի, Կոստարիկայի եւ Բոստվանայի հետ։ Հայկական կողմի հետ 2023 թվականի սեպտեմբերից սկսած բանակցությունները դեռևս առաջընթաց չեն գրանցվել։ Հայաստանի Հանրապետության արտգոսնախարարությունից հայտնում են, որ Հայաստանն ու Միացյալ Թագավորությունը քաղաքական երկխոսության լայն օրակարգ ունեն, բայց հրապարակման մեջ բարձրացված հարցի շուրջ բովանդակային կամ տեխնիկական բանակցություններ կոնկրետ չեն եղել։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնը ընդունվել 1 տարեկան երեխա, որը 3-րդ հարկի պատուհանից վայրը ընկել 2-րդ հարկի ծածկի վրա, ապա գետնին։ Փոքրիկի մոտ հայտնաբերվել են գագաթոսկրի եւ ճակատոսկրի կոտրվածքներ, ճակատային շրջանի էպիդուրալ հեմատոմա եւ լյարդի սալջար։ Երեխայի վիճակը այս պահին գնահատվում է ծայրահեղ ծանր, գտնվում է վերակենդանացման բաժանմունքում Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի բժիշկների վերահսկողության տակ։ Նարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Թողարկումը շարունակենք եղանակային կանխատեսումներով, տեսնենք Լիլի Հովերը Անձրևի, թե արևի մասին է պատմելու մեզ։ Բարի երեկո եւ ժամն է եղանակի։ Հանդիպում ենք արևոտ սպասումներով։ Գտնվելու ենք անտիցիկլոնային դաշտում։ Հայաստանի մեծ մասում վաղը սպասում ենք կայուն երկինք առանց ստեղումների եղանակ։ Առաջիկա օրերին մեզ ջերմացնելու են հարավ-արևմտյան տաքոթային հոսանքները։ Դրանց արդյունքում մինչև շաբաթվա ավարտը կջերմանա 6-ից 8, Լոռիում, Տավուշում եւ Սյունիքում ավելին մոտ 10 աստիճան։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 13-ից 19 աստիճան։ Վայոց ձորի եւ Արագածոտնի նախալեռներում կանխատեսվել է 18-ից 24, Լոռիում 18-ից 21 աստիճան։ Տավուշում վաղը ցերեկը պետք է սպասել 21-ից 25, Արարատում, Արմավիրում, Սյունիքի հովտային գոտիներում առավելագույնը 24 աստիճան։ Սյունիքի նախալեռներում կանխատեսվել է 16-ից 20 աստիճան։ Երևանում ապրիլի 16-ը կանցնի անտիցիկլոնի ներքո առանց ստեղումների։ Այս գիշեր սպասվում է 7-ից 9, ցերեկը 21-ից 23, երեկոյան 15-ից 17 աստիճան։ Հարգելի հեռուստադիտող, այս գեղեցիկ ակորդով էլ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Խաղաղ գիշեր բոլորիս։